Մարտունու Վլադիկ Խաչատրյանի անվան արհեստագործական ուսումնարանի կանոնադրության համաձայն տնօրենի թափուր պաշտոնի տեղի համար պետք է հայտարարվեր մրցույթ։ Մրցույթը կազմակերպելու համար հուլիսի 15-ին ձևավորվել էր համապատասխան խորհրդի կազմ, որն էլ այսօր կազմակերպեց ընտրությունը։ Խորհրդի նախագահ Վազիմ Դանիելյանն ասում է, որ մրցույթին մասնակցելու համար նախարարություն 3 հայտ էր ներկայացված։ Մասնակիցները 3 հոգի էին, որոնք ներկայացրեցին իրենց ծրագրերը, այնուհետև խորհրդի անդամների կողմից հնչեցվել են, ուղղվել են հարցեր ծրագրերի վերաբերյալ և ինչպես կանադության նախատեսված ծրանցակացվել փակ քարկություն, որի արդյունքում ընտրվել է տնօրենը։ Կրթության, գիտության և մշակույթի նախարարությունն այս տարի առաջին անգամ է ուսումնարանների տնօրենների ընտրություն կազմակերպում։ Մարտունու արհեստագործականի տնօրենի ընտրությունն այդ շարքում 3-րդն էր։ Ընտրված տնօրեններ ունեն արդեն Ստեփանակերտի Թամարա Քամալյանի անվան բժշկական և Շուշիի Արսեն Խաչատրյանի անվան հումանիտար քոլեջները։ Այս ձևաչափով մենք արդեն 3-րդ անգամ է կատարում ենք տնօրենի մրցույթ։ Նման ընտրության կարևորությունը կայանում է նրանում, որ պահպանվում է թափանցիկությունը, արդարությունը։ Այսօր մարտունիում մենք հետևել ենք տնօրենի տեխնատուների կողմից ուսումնարանի առաջիկա 5 տարիների համար կազմած ռազմավարական ծրագրերի ներկայացման ու քվեարկությանը, այն փակ ու գաղտնի էր։ Քվեարկության արդյունքում 7:2 ձայների հարաբերակցությամբ ուսումնարանի Զինղեկ Արտակ Սարգսյանն ընտրվեց տնօրեն։ Ուզում եմ վստահեցնել, որ այն աշխատանքները, որը դրված էին վրա, կաշխատեմ պարզ, հստակ կատարել և որ բոլորիս արջե դրված պահանջները և խնդիրները հնարավորություն տամ լուսման համար նոր ուղիներ գտնելով։ Կատարված գործընթացն այսքանով չի ավարտվում։ Ընտրված տնօրենը պարբերաբար հաշվետվություն է ներկայացնելու խորհրդին։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, օր։